իրերը, որոնք մենք օգտագործում ենք ամեն օր, ունեն բազմաթիվ թաքնված հնարավորություններ եւ մանրամասներ, ինչի համար են անհրաժեշտ տետրերին լուսանցքներ, մրգերին պիտակներ եւ ելի 5 ամենօրյա օգտագործվող իրեր, որոնց նշանակությունը դուք չգիտեք։ Դիտեք Hyphen TV-ի այս տեսանյութում։ Գնացինք, համար 1. Շինարարական դանակը միշտ պետք է սուր լինի, բայց ինչ անել, եթե դանակի սայրը բթացել է, անմիջապես գնել նորը, ձեզնից շատերը նույնիսկ չեն պատկերացրել, որ դանակի մյուս կողմում կա հատուկ վարդակ, որի օգնությամբ դուք կարող եք կոտրել դանակի բթացած կտորը և նորից օգտվել սուր դանակից։ Դրեք լայք, եթե մինչ այս պահը չգիտեիք այս հիանալի իրի մասին, իսկ մենք շարունակում ենք։ Համար 2. Բոլորը սովորել են դպրոցում և գիտեն ոսկե կանոնը, երբեք չանցնել լուսանցքներից, բայց ինչի համար են անհրաժեշտ հենց այդ նույն լուսանցքները։ Դրանում գոյություն ունի 2 պատճառ, որոնցից առաջինը պատմական է։ Հին ժամանակներից ընդունված էր գրքի մեջ թողնել լուսանցքներ։ Այդ գրքերը մի քանի հարյուրամյակ առաջ եղել են բավականին հազվագյուտ և թանկարժեք։ Գրքի եզերը բազմաթիվ տեղաշարժերից աստիճանաբար մաշկում էին, նաև հաճախ գրքի եզերը կրծում էին առնետները և մկները։ Եթե եզրերին առկա լիներ որևէ տեքստ, դա ուղղակիորեն կկորեր։ Այդ իսկ պատճառով գրքերի ստեղծողները թողել էին լուսանցքներ, պաշտպանելով տեքստը կորստից։ Երկրորդ պատճառը ժամանակակից է։ Լուսանցքները անհրաժեշտ են ուսուցիչների համար, որպիսի նրանք տետրերը ստուգելիս կարողանան գրառումներ կատարել կամ մեկնաբանություններ գրել։ Համար 3. Երևի բոլորս էլ նկատել ենք մրգերի վրայի պիտակները, բայց շատերը անգամ չգիտեն, թե ինչպիսի կարևոր տեղեկություն են դրանք պարունակում։ Առաջին հերթին այլ երկրներից ներմուծած մրգերը պարտադիր պետք է պարունակեն թղթե կպչուն պիտակներ, եթե դրանք այնտեղ չկան, ապա դա կասկածելի է։ Բացի ընկերության լոգոտիպից, այնտեղ կարող եք գտնել 3 կամ 4 թվեր։ Եթե այդ թվերի հավաքածուն սկսվում է 4-ով, ապա դա նշանակում է, որ մրգերը կամ բանջարեղենը աճեցվել են պարարտանյութերի և թունաքիմիկատների առավելագույն օգտագործմամբ։ Եթե դուք տեսնում եք 5 թիվ, որը սկսվում է 9-ով, ապա դա խոսում է այն մասին, որ մթերքը աճեցված է գյուղատնտեսական մեթոդով, այսինքն առանց որևէ թունաքիմիկատների։ Եթե պիտակի վրա 5 թիվ է, որը սկսվում է 8-ով, ապա դա նշանակում է, որ մթերքի աճեցման համար օգտագործվել են գենոինժիներական տեխնոլոգիաներ, այսպես կոչված GMO-ները, որոնց վնասակարության մասին պնդում են գիտնականները։ Համար 4. Մակդոնալդ կամ այլ արագ սննդի ցանցերի սուրճի կափարիչների վրա կարող եք նկատել մի քանի դուրս մնացած հատվածներ, դրանք ամենևին արված չեն գեղեցկության համար, այլ անհրաժեշտության։ Այդ դուրս մնացած հատվածների մոտ կան ըմպելիքների անվանումները, թեյ, սուրճ, կապուչինո կամ լատվե։ Նույն քանակությամբ 2 կամ ավելի տաք ըմպելիքներ պատվիրելիս ըմպելիքներին համապատասխան դրանք պարտադիր սեղմվում են կափարիչների վրա, որպեսզի հյուրերը իմանան, թե որտեղ որ ըմպելիքն է, որպեսզի չբացեն տաք ըմպելիքի կափարիչը ստուգելու համար, այլ վելուր ռիսկի դիմելով։ Համար 5. Շատերը կարծում են, որ հացի վրայի ներսնկած հատվածները արվում են միայն գեղեցկության համար և որպեսի տարբերեն հացի մի տեսակը մյուսից, բայց դա այդպես չէ, այդ հատվածները արվում են նրա համար, որպեսի թխելիս հացը չճաքճքի և արդյունքում հացը ունենա գեղեցիկ և կոգիկ տեսք։ Եթե ձեզ դուր եկավ այս տեսանյութը, ապա լայքեք այն և անպայման բաժանորդագրվեք Hyphen TV YouTube կանալիքին, նաև չմոռանաք մեկնաբանություններում գրել, թե որ իրի նշանակությունը դուք չգիտեիք։